Հարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Ֆրանսան աշխարհի ներկայացուցիչը Աբդուլհամիդի երկրորդի գողմը կդարված հայրու գոտորածները, շոկոլադի դուպի փացիկներով։ Հայաստանի և Գերմանիայի արդակին կոնդուս նախարարությունները քաղաքական խորհրդակցություններ կդարձան։ Թրամփն ու Պուտինը Օսակայի մեջ կհանդիպեն հունիսի 28-ին Սպիտակ տուն։ Սուրիո քյուրդերը հարցակեր են թրքական ռազմագայանի վրա։ Թրքական թատարանը չփավարարած Յենի Ակիտի թեմատական կորց հարուցած հարցված խաչ ֆիլմի ռեժիսորին հայցը։ Գյումրիի մեջ մեկնարկեց հասական երաժշտության պարադոն։ Օտար Երանոսյանը հաղթեր Ադրբեջանի ներկայացուցիչին։ Տասնյակ տարիներու ընթացքին հայրութում կատարված ցեղասպանությունը, որ վերածվեր է հայոց ցեղասպանության և որ իրագործվեր է թուրքերու կողմէ, կներկայացվի որը սկսեր է 1915 թվականին Անատոլիո մեջ։ Հայ ժողովրդի թեմ ցեղասպանական գործողություններով այս կեղծիքին վերաբերյալ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը առաջին անգամ խոսեցավ 2004 թվականի թեկտեմբեր 17-ին Շուշիի մեջ, երբ հայտարարվեցավ, որ հայ ժողովուրդը ցեղասպանության զոհ դարձավ 1894-ին 1923 թվականներուն Արևմտյան Հայաստանի մեջ թրքական երեք կառավարություններու կողմէ։ Հայաստանի 1919 թվականի քարտեզը պատրաստված հայկական ազգային պատվիրակության կողմէ։ 19-րդ դարու ավարտին Էքեփելի ֆրանսական շոկոլադի գործարանը, որ գտնվի լադրաբվանական համալիրին մեջ, մշակեր էր եզակի շուկայական հնարք, անթողարկեր էր տարբեր նկարպացիկներ բարունակող շոկոլադե դուպեր։ Սկսնակի շրջանին կար մեկ նպատակ՝ բարձրացնել արդատրանքի վաճարկը։ Այնուամենայնիվ դարիներու ընթացքին գործարանը, որ առաջ ուրախացներ իր հաճախորդները քունաքեղ պացիկներով, հայտնի մարդկանց կենդանիներու և թիմանկարներու և բնության նկարներով ցնցեց ողջ աշխարը։ 1898 թվականին Էքեփելի շոկոլադի գործարանը թողարկեց 1895-1896 թվականներուն Օսմանյան գայսրության մեջ հայրութեմ եղած ոճիրները պատմող Հայաստանի գոտորածները պացիկներով շոկոլադներու հավաքածու։ Հավաքածուն կընդգրկեր 14 արյունոտ պացիկներ և նկարներն յուրաքանչյուրին համար նկարագրություն։ Թուրքերու կողմէ հետապնդվող հայերը գշարժվին թեպիձով ռուսական նավի հասնելու համար, ստրուկ դարձած հայերը և այլն։ Շոկոլադի գործարանն ալ այս հավաքածուին շնորհիվ, որ աշխարհին կպատմեր, թե իրականության մեջ ինչի դեղ ունեցած էր Օսմանյան գայսրությանը ներս, Փարիզի համաշխարհային ցուցահանդեսի ժամանակ արժանացավ համաշխարհային շուկայի ամենաբարձր մեդալին։ Բերլինի մեջ հունիսի 24-ին 25-ը տեղի ունեցել են քաղաքական խորհրդակցություններ Հայաստանի և Գերմանիայի արդակին կորձով նախարարություններու միջև։ Հայկական պատվիրակությունը գլխավոր էր արդակին կորձոս նախարարի դեղակալ Ավետ Ադոնցը, գերմանականը Գերմանիայի արդակին կորձոս նախարարության քաղաքական տնօրենի դեղակալ Արևելյան Եվրոպայի, Ռուսաստանի, Հարավային Կովկասի և Գետրոնական Ասիո երկրներու հարցերով հանձնակատար Միխայել Զիբերտը։ Խորհրդակցությունների ընթացքին կողմերը քննարկել են հայ-գերմանական երկում քաղաքական օրակարգի հարցերու լայն շրջանակ, միտքեր փոխանակել են արևդարձնեսական գրթության, մշակույթի և այլ ոլորտների ներսամակորձակցության հետագա խորացման հերանակարներուն վերաբերյալ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփն ու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Օսակայի մեջ G20-ի կատնաժողովի ընթացքին հանդիպում կունենան հունիսի 28-ին։ Այսօր մասին ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, հայտնել է Սպիտակ տան ներկայացուցիչը։ Զրույցը կրնադևել մոտավորապես 1 ժամ։ Անոր խոսքով ղեկավարներն իրեն կորոշեն հանդիպման օրակարգը։ Մինչ այդ Թրամփը պատմել է Վլադիմիր Պուտինին հետ հանդիպում են իր ակնկալիքներու մասին։ «Ես շատ լավ զրույց կունենամ, բայց թե ես ինչ կսեմ, ձեր գործը չէ», հայտարարել էր անլրագրողներուն իր Ճապոն մեկնելեն առաջ կհաղորդե դասը։ Սուրիո քրդական ուժերը հարցակում գործեր են թուրքո զինված ուժերու կողմէ վերահսկվող Սուրիո Աֆրին շրջանի թրքական ռազմագայանին վրա։ Փոխհրաձգության հետևանքով սպանվել է 1 թուրք զինվոր, 5 զինվոր ալ վիրավորվել է։ Հիշեցնենք, որ 2018-ին Թուրքիան Աֆրինի մեջ իրականացուց Ցիտենի ջող ռազմական գործողությունը, որուն հետևանքով Աֆրինը դուրս եկավ Սուրիո քրդական ուժերու վերահսկողութենեն։ Թրքական թատարանը չփավարարած իսլամացված հայրու մասին նկարահանված թաքցված խաչ ֆիլմի ռեժիսորին հայցը։ Թատարանը Յենի Ակիտ օրաթերթին մեջ հրապարակված նյութը ուրբացահայտ կերպով թիրախավորեր էին ֆիլմի հեղինակները, համարել է խոսքի ազատություն։ Հայցը քննվեր է դիկրանագերդի 4-րդ հաշտարար թատարանի կողմէ։ Թատարանը նշեր է, որ թեև հրապարակման մեջ դեղ կտած որոշ նախադասություններ բավական խիստ ձևակերպված են, սակայն այդ նյութը չի գնար անձնական հարցակում համարվել։ Հիշեցնենք, որ վավերագրական ֆիլմի ռեժիսոր Ալթան Սանջարը թատարան թիմեր էր Յենի Ակիտ օրաթերթին մեջ հրապարակված այն լուրին համար, ուր ֆիլմի հեղինակները որպես թավաճան դիտակավորվեր էին։
Գյումրիի քաղաքապետարանի մշակույթի և երիտասարդության հարցեր ու բաժնի նախաձեռնությամբ Գյումրիի մեջ մեկնարկեց արտչապատ խորակիրով դասական երաժշտության պարադոնը։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, պարադոնը տեղի կունենա առաջին անգամ։ Միջոցառումը հարթակ է երիտասարդ ու սկսնակ արվեստագետներու համար։ Պարադոնին մեջ կմասնակցի ավելի քան 200 սկսնակ արվեստագետ Գյումրիի մեջ գործող բոլոր երաժշտական ու արվեստի դպրոցներն հայորդած դունեն երաժշտական ուսումնարանի ու ԵԲԳ Գյումրիի մասնաճյուղի երաժիշտ կատարողներ ու խումբեր։ Պարադոնը մրցութային չէ, պարադոնի միակ չափորոշիչը բարձրակ դասական երաժշտության հնչեցումն է։ Արտչապատ պարադոնի շրջանակները ներս հունիսի 24-ին 38 դասական արվեստի սիրահարներու մուտքը ազատ է քաղաքի դահլիճներ։ Մինսկի մեջ ընթացող Եվրոպական երկրորդ խաղերով Վրաստանի գազմին հանդես եկող ջավախցի Օթար Երանոսյանը կմենամարտեր Ադրբեջանի ներկայացուցիչ Ջավիթ Ջալափիևին թե։ Երանոսյանը հաղթեց 2-3 հաշվով, այսպիսով Օթար Երանոսյանը առնվազն բրոնզե մեդալագիր է։ Օթար Երանոսյանը Եվրոպական երկրորդ խաղերով հանդես կգա 60 կիլոգրամ քաշային գարկով։ 2017 թվականի աշխարհի առաջնության անդարձեր է բրոնզե մեդալագիր։ Այսօրվա համար նախադեսած էին այսքանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք Լուսինե Ազարյանի կատարողությամբ Հայաստանը ստեղծագործությունը։ Սալովագյան ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։